Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության կողմից իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ ԱՄՆ, տեղեկանալով, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի ժամկետային զինծառայող ԴՎ-ն, մասնակցելով 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի Հանրապետության կողմից Արցախի Հանրապետության դեմ սանձազերծված պատերազմին, անհետ կորել է խարդախությամբ խոշոր չափերի գումար հափշտակելու դիտավորությամբ 2021 թվականի հունվարին վերջինիս հորը ԳՎ-ին հայտնել է, թե իբր զբաղվում է պատերազմում անհետ կորած զինծառայողների հայտնաբերման հետ կապված հարցերով։ ԳՎ-ի հետ հետագա հանդիպումների ժամանակ ԱՄՆ նրան մոլորեցնելու, գիտակցության ու կամքի վրա ներազդելու նպատակով տեղեկացրել է, թե իր անձնական կապերն օգտագործելով կարող է օգնել հայտնաբերելու ԴՎ-ին, իսկ 2021 թվականի փետրվարի 17-ին նրա վերաբերյալ առարկայական տեղեկություններ տրամադրելու պատրվակով վերջինիս հորից պահանջել է 1500 ԱՄՆ դոլար։ Իրագործելով իր հանցավոր մտադրությունը, ԱՄՆ 2021 թվականի փետրվարի 19-ին ժամը 12-ի սահմաններում Երևան քաղաքի Վազգեն Սարգսյան փողոցում ԳՎ-ից խաբեության եղանակով ստացել է խոշոր չափերի 786,000 ՀՀ դրամին համարժեք 1500 ԱՄՆ դոլար, սակայն չի հասցրել տնորինել հափշտակված գումարը, քանի որ անմիջապես բռնվել է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից, որի արդյունքում չի կարողացել իր կամքից անկախ հանգամանքներով հանցագործությունն ավարտին հասցնել։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 34-178 հոդվացի 2-րդ մասի 2-րդ կետով հարուցված քրեական գործի շրջանակներում հանցանք կատարելու մեջ անմիջական օրենս ցակած կասկածանքի հիման վրա ԱՄՆ ձերբակալվել է։ Իմանալով, որ իր ոթին պատերազմի ժամանակ անհետ կորած է համարվել, խաբերության պահանջարկում 1500 դոլար գումար, որպեսզի տրամադրեմ ինֆորմացիա։ 2021 թվականի փետրվարի 19-ին գումարը տալուց առաջ ձերբակալեց։ Հիմա հայտնաբերեցի նշված գումարը։ Ես զղջում եմ իմ առաջի համար։ ԱՄՆ-ի նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու վերաբերյալ միջնորդություն է ներկայացվել դատարան, որը բավարարվել է։ Քրեադատավարական թույլատրելի գործիքակազմի կիրառմամբ ձեռնարկվում են անհրաժեշտ քնչական եւ այլ դատավարական գործողություններ դեպքի բոլոր հանգամանքները պարզելու, տուժողների ամբողջական շրջանակը պարզելու ուղղությամբ։ Հարգելի հայրենակիցներ, թեև բազմաթիվ զգուշացումներին, սակայն մի շարք քաղաքացիներ շարունակում են տուրք տալ հանցավոր հակումներ ունեցող անձանց հետ կասկածելի գործարքների մեջ մտնելու գործելավոչին, որի արդյունքում հայտնվում են խարդախության զոհի կամ այլ խոցելի վիճակում։ Ուստի, նմանատիպ իրավիճակներից զերծ մնալու համար կրկին անգամ հորդորում ենք տուրք չտալ նմանատիպ գործարքներ առաջարկողներին, վստահելով միայն պաշտոնական տեղեկատվության աղբյուրներին։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը վստահեցնում է, որ պետությունը շարունակում է ձեռնարկել գործուն միջոցներ գերության մեջ գտնվող մեր հայրենակիցներին հայրենիք վերադարձնելու ուղղությամբ։ Ծանուցում, ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Բարի երեկո, ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան, տուն եմ եկել։ Ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել բոլորից հետ։ Բոլորից շատ գոհ եմ, բոլորից շատ շնորհակալ եմ։ Թող ես ձեզ բոլորի լավ բաների համար զանգեմ, լավ բաների համար աշխալուսան խոսամ։ Բոլորի ցուստված վերաբերմունքից շատ շնորհակալ եմ։ Թող ինձ գումար ուղարկող հոպարաները լավ իմանան, երկու հոգի ինձ գումար ուղարկե, ես վաղը առավոտվանից կաշխատեմ, որովհետև չունեմ տարբերակ, չեմ կարա զինվորի գումարը մոտս պահեմ, Արմենի գումարը մոտ մեկ շաբաթային մոտ է, վաղվանից կաշխատեմ ու գումարը հասանելի կդարձնեմ, ու ես ուզում եմ ասեմ, որ մեշի, որ հենց նորին մոտ սկսվեց սուքը, հենց նորին մոտ սկսվեց ես վիշտը, ես վիշտ իմ մոտ ինչ պատերազմը սկսվելա, ես ես վիճակին եմ, ու ես հասանելի եմ, բարև հարազատներս, բարև իմ Մոսկվայի հոպար, ու ես 5 ամիսա տանջվում եմ, ու բոլոր զինվորների ընտանիքների կողքին կանգնած եմ,
ու պիտի կանգնեմ ու պարտավորեմ կանգնեմ, բայց այն որ եկավ պա, որ ընդամենը բարերով պիտի կանգնեիք իմ կողքին, այն էլ այս կարգավիճակում, երբ որ ես ինքս պարզ ձեզ ասեցի, որ իմ հորողբոր երեխ ունենք, թե ու ես գնում եմ հողարկավորության, ես այն ազնակազմից, այն գրուպայից, այն մարդկանցից շատ շնորհակալ եմ, ով որ անվերջ զանգում էր ինձ ու իմ վիճակից էր հարցնում, ով որ ցավակցում էր ինձ, ես բոլորիցս շատ շնորհակալ եմ, ու ես նաև շատ շնորհակալ եմ այն մարդկանցից, ովքեր զանգում էին ինձ, այն զինվորի ծնողների մասին է խոսքը, ովքեր զանգում էին ինձ, ասում են Ռուստամ ջան, կարող ես Ալինայի համարը տաս, ասում են չեմ կարող, եկեղեցում նստած եմ ախպորս դիակի կողք, ասում են հլը չպրծակ, այ այդ համակարգից էլ եմ շատ շնորհակալ, ու բոլորին զգուշացնում եմ, բոլոր զինվորների ծնողներին, ով որ ինձնից օգնություն ա ստացել մի անգամ, երկու անգամ, նրանց չի վերաբերվում, այն մարդկանց, ով որ այս ընթացքում ես լավ գիտեմ իրանք ովքեր են, համարները ֆիքսել եմ, ով որ զանգել ա ինձ ու պարտադրել ա, որ ես պտի իմ աղբորը թողեմ, իմ հորողբոր թոռին թողեմ, անցնեմ հորս հորողբոր թոռին կամ հորողբորս տղուն թողեմ, անցնեմ ձեր վիրավոր տղերքին, ուրեմն եթե ձեր տղերքը վիրավոր են, փառք տամ ասում, հարկ տամ ասում, թող մեր աղբերն էլ վիրավորլներ, ես ինքս նստած եկեղեցում, ես ինքս կանգնած եկե, փոսի մոտ դուք զանգում եք ինձ, ասում եք Ալինայի համար ասա, ես ասում եմ ես աղբորս հողարկավորության մեջ եմ, սենց եք ամ, հա բայց երբ կպրծնես մի հատ Ալինայի համար ասես, կակայա ռազմիցա, ձեր վիրավոր երեխեքի համար ես պիտի խոնարհվեմ, ձեր վիրավոր երեխեքի համար ես պիտի կզեմ, ձեր վիրավոր երեխեքի համար ես պիտի ծեծ ուտեմ, դրսի հայության առաջը մուրացկան դառնամ, կամ ամեն ձևի ձեր կողքին կանեմ, ձեր տներում օգնություն բերեմ, դուք աշխատանքից գակ տենակ սիրելի ակարակցիներ, որ ձեր քամբախում աշխարհի ուտելիքն ա լցած, մի բերան չզանգեք ասեք Ռուստամ ջան ապրես, դուք ձեր երեխեքի նկարները թողած կպնեք ինձ, ասեք եկեք նկարեք, այդ ձեր սուքն ա, դուք որ կարգիք ուզեք հաշվի առեք այդ, կամ էլ հաշվի մի առեք, ու պրիտոմ ինձ իմ սքի մեջ զաստավի տանեք, որ ես գամ իմը թողած, իմ տակը թողած, որ սարել ա, գամ ձեր համար նկարահանում ամեն, որ դուք դրսից փողը ստանաք, մարդու այդ տեսակն ա, որ մենք այս վիճակին ենք, ասում եմ էլի շատ շնորհակալ եմ ձեզանից, որ ես 5 ամիս ծեծով ջարդով ձեր համար ամեն ինչ արեցի, բայց դուք երկու ու կես չթողեցիք ես նստեմ իմ աղբոր դիակի կողքը 19 տարեկան, որ աշխարհ արժեր, աշխարհ, որ սաղի 1000 հատ էթար մեր մի հատի տեղը չէր տա, այ այդ ձեր նման անմակարդակների 10 անգամ լայվով խնդրեցի, ասեցի աղբերս ընդամենը, աղբերս, հասկանում եք, աղբերս, իմ աղբերն ա, իմ հալալն ա, իմ արունն ա, դուք ոչ մի բան հաշվի չառաք, դուք լավ տեսակ իմ լայվը, իմ հեռախոսով տեղի ունեցող լայվը, գերեզմաների ճամփին հողարկավորության ժամանակ, դուք այդ ժամանակ զանգել եք ինձ, ասում եք ես վիրավորի մեր եմ, ասում եմ փառք տուր, ասում որ վիրավորի մեր ես, ես ես զոհվածի աղբեր եմ արդեն համարվում, դուք ասում եք հա հլը չպրծակ, այդ խոսալու, այդի պատերազմ տեսած, զինվորի ցավու հարված տեսած, ծնողի խոսալու տակտիկայա, ոչ մեկ չհամարցակվի զանգի ինձ, ասի եկեք ինձ օգնեք, գումար ուղարգողը կա, լիքը իմ էջում զինվորներ կա, ես հերթով ում կուզենամ կօգնեմ, ով ինձ ես իրեքորվա մեջ այդ ես ցավացրել է, ինձ բացարձակապես չզանգի, բացարձակապես, շատ գոհ եմ ձեր խոսալու լեքսիկոնից, ձեր անդաստիրակ